Երևանյան դպրոցները և մանկապարտեզներն ապահովված չեն երեխաների անվտանգության և կրթության համար անհրաժեշտ պայմաններով։ Շատ են գերբեռնված դասասենյակներն ու խաղասենյակները։ Իրոք այդպիսի սենյակներում չի ապահովում այնքան թթվածին, որքան որ անհրաժեշտ է երեխան շնչի։ Նույնը վերաբերում է դպրոցներին։ Դասասենյակներ ունենք գերբեռնված դասարաններով 35 աշակերտ օրինակ։ Իմ քայլը Դաշինքի տեխնացու Գայանե Աբրահամյանը մատնանշում է մանկապարտեզներում հերթագրման խնդիրը։ Այսօր մենք ունենք Երևան քաղաքում ապրող 56700 նախադպրոցական տարիքի երեխա, որից միայն 30000-ն է ուղիղ ներգրավված պետական տրանսֆերների մասում, համաձայն տրանսֆերների մասում ներգրավված է նախադպրոցական կրթության համակարգում։ 20000-ի շրջակայքում, թե որոնք են, որ չեն ցանկանում, մասնավորները մոտավորապես 2000-2500-ն են։ Դա ուրիշ հարց է, բայց բոլորին պետք է տրվի հնարավորություն։ Երևանի ավական ու թեկնածուները ներկայացնում են խնդիրների լուծման տարբերակները։ Քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող դպրոցների և մանկապարտեզների հաշվառումը, անձնագրավորումը, դրանց տեխնիկական վերանորոգման հարցերի մոնիտորինգը, դա առաջնային խնդիր պետք է լինի։ Երևանի ավական ու թեկնածուները համակարծիք են, որ քաղաքապետարանի բյուջեից հնարավոր է կատարել խնայողություն և դրան հատկացնել երեխաների կարիքների համար։